Բարև ձեզ, Արարատ հեռուստաընկերության եթերում շտապ օգնություն հաղորդաշարն է բազմաթիվ հիվանդությունների և միակ առողջության մասին։ Հարգելի հեռուստադիտողներ, հաղորդմանը կարող եք մասնակցել նաև դուք զանգահարելով, գրելով և ձեր հարցը ուղղելով բժշկին։ Մեր հեռախոսահամարն է 54 89 34, էլեկտրոնային փոստի հասցեն shtap.oknutyun@ararat.gov.tv.am։ Այսօր խոսելու ենք արյան խնդիրների մասին՝ լեյկոզներ, լեյկեմիա, անեմիա և այլն, և մեր հյուրն է արյունաբան, պրոֆեսոր Յոլյանի անվան արյունաբանական կենտրոնի բուժական գծով փոխտնօրեն Նատա Աշոտի Մելքիկյանը։ Բարև ձեզ, բժշկուհի։ Շատ շնորհակալ եմ, որ ժամանակ տրամադրեցիք և եկաք մեր հաղորդաշարին հյուր։ Նախ խնդրում եմ մի ճշգրտում. լեյկոզներ և լեյկեմիա, դրանք նույն բանն են, թե ընդամենը անվան տարբերությունն է բառի։ Լեյկոզ, լեյկեմիա, դա նույն բանն է, արտացոլան պարզապես տարբեր լեզուներից եկած արմատներ են։ Այսինքն, երբ ասում ենք լեյկոզներ, հասկանում ենք լեյկեմիա և հակառակը։ Նույնը, հակառակը հասկանում ենք, բայց եթե ժողովրդի մեջ ավելի տարածված է լեյկոզ, լեյկեմիայի հասկացողությունը, լեյկոզ ավելի շատ, պետք է նշել, որ արյունաստեղծ բջիջների ուռուցքային հիվանդությունները ընդհանուր կոչվում են հեմոբլաստոզներ, իսկ հեմոբլաստոզների մեջ տարբերակում ենք լեյկեմիաներ և լիմֆոմաներ։ Երկու տարբեր ուղություններ։ Այո, այդ երկու տարբեր ուղություններին ավելի մանրամասն անդրադառնանք, բայց մինչ այդ, քանի որ դուք այն կենտրոնի ղեկավարի, բուժական գծով ղեկավարն եք, հա, որտեղով չի անցնում մի որևէ հիվանդ երևի թե, որ ունի այդ խնդիրը, կասեք, ինչ որ մոտավոր վիճակագրական տվյալներ, իսկապես լեյկոզները այդքան տարածված խնդիր են այսօր համարվում որպես արյունաբանական խնդիր։ Վերջի 40 տարիների ընթացքում Հայաստանում լեյկոզների և լիմֆոմաների հիվանդացությունը աճել է մոտ 1.5 անգամ։ Եվ նույն պատկերը դիտվում է ամբողջ աշխարհում։ Միտեղ մի քիչ ավելի շատ, միտեղ մի քիչ ավելի քիչ։ Մեր հիմնարկում մենք այս 40 տարիների ընթացքում կատարել ենք մի 3 փուլ էպիդեմիոլոգական հետազոտությունների, որի արդյունքում եկել ենք այդ եզրակացությանը, որ 1.5 անգամ աճել են, բայց ոչ հավասարաչափ։ Սուր լեյկոզները, կարելի ասել, աճ չեն ունեցել։ Մեկ ուրիշ պատկեր է խրոնիկ լեյկոզների վերաբերյալ, որոշ չափով աճ կա խրոնիկ լեյկոզների և առավել խրոնիկ լիմֆոլեյկոզի դեպքում։ Իսկ ամենամեծ աճը գրանցվել է լիմֆոմաների ոլորտում։ Հասկանալի է։ Եվ ինչով է հիմնականում դա բացատրվում, գուցե սկսենք նրանից, թե ինչ պատճառաբանություն ունի ընդհանրապես հեմոբլաստոզը իր ենթաճյուղերով, հա, որ լեյկոցիտների հետ կապ ունի և լիմֆոցիտների հետ կապ ունի, ինչից է դա ծագում։ Հեմոբլաստոզը դա ուրեմն արյունաստեղծ բջիջի ուռուցքային հիվանդություն է։ Ոչ թե, արդեն եղած արյան։ Արյունաստեղծ բջիջի ուռուցքային հիվանդություն։ Արյունաստեղծ բջիջները գտնվում են ինչպես ոսկրածուծում, այնպես էլ ավշային հյուսվածքում, ավշային հանգույցներում։ Եթե մուտացիան տեղի ունենում ոսկրածուծի բջի մեջ, ապա զարգանում է լեյկոզ, որը զարգանալով ոսկրածուծում չի սահմանվում հետագայում ոսկրածով, նա դուրս է գալիս, գնում է արտաքին արյուն, ավշային հանգույցներ և կարող է ողողի ողջ օրգանիզմը։ Չի սահմանափակվում ոսկրածով։ Իսկ եթե պրոցեսը, հիվանդությունը զարգանում է ավշային հանգույցում, ապա նա նույնպես զարգանալով տեղ տարածվում է, կարող է տա, ինչպես մեծ անկալոգիային եմ են ասում, մետաստազներ ողջ օրգանիզմում և տարածվի նաև ոսկրածի վրա։ Հասկանալի է, պաստորեն տարբերակումը հիմա շատ հստակ կարող ենք ասել, որպեսի մեր հեռուստադիտողները նույնպես, ովքեր բժշկական կրթություն չունեն, բայց այս կամային առիթով այս խնդրին առնչվել են, իրենց ուղեղում մտապահեն, որ արյան քաղցկեղային հիվանդությունները կարող են լինել երկու տեսակի մեծ առումով… Արյունաստեղծ բջիջների, դա լեյկոզ կամ լեյկեմիա, ինչպես անվանեցիք, և լիմֆոմաներ։ Կամ լիմֆոմաներ, լեյկոզը դա ոսկրածուծում… Սկիզբ է դնում ոսկրածուծում, իսկ հետագայում տարածում է ոչ օրգանիզմ։ Այո, իսկ լիմֆոմաները դա ավշային հանգույց։ Սկիզբ է դնում ավշային հանգույցում և կարող է դրանով է ավարտվի նրա գոյությունը, եթե ժամանակին գնահատվի և ստանա բուժում։
Բայց եթե ավելին է տարածվում, նա կարող է ընդգրկի սկսվելով մեկ օջախում, տարածվի մյուս օջախների վրա, ավշային հանգույցների, ընդգրկի ներքին օրգանները և տարածվի ոսկրացի վրա եւս։ Եվ հիմա ավելի շատ տարածված է հենց լիմֆոմա։ Հենց լիմֆոմաների հիվանդացությունն է կտրուկ աճել Հայաստանում նրա։ Դա ինչով եք դուք օրինակ։ Ես պարզապես ասեմ, որ Հայաստանում լիմֆոմաների աճը, որ գրանցվել է, լի 2-ից 3 անգամ աճել է 40 տարվա մեջ։ Եվ իսկ առավել աճել է այդ լիմֆոպրոլիֆերատիվ խմբին պատկանող, բայց հենց ոսկրածում բուն դնող միելոմային հիվանդության ժամանակ մոտ 5 անգամ է աճել։ Բշկույտ, դա ինչով է հիմնականում բացատրվում, որոնք են այն պատճառները, որ թելադրում են ոսկրածուծի կամ ավշային հանգույցների բջաստեղց, հա, մեխանիզմներին հանկարծ պատ աշխատել, սխալ աշխատել։ Պատճառը դա մուտացիա առաջացնող նյութերն են։ Այսինքն գենային մուտացիան, գենի մասին է խոսքը, գենի փոփոխությունը հիմք է հանդիսանում, որ ստեղծվում է մի նոր բջիջ, ի հայտ է գալիս, որը ունենում է ագրեսիվ աճի հատկություն, բազմացման բարձր պոտենցիալ և ցածր պոտենցիալ զարգացման ուղղությամբ։ Եվ ուրեմն ջահել որակավորում ունեցող բջիջների քանակը խիստ շատանում է, և նրանք ստեղծում են ուռուցքային հյուսվածք։ Հասկանալի է, այսինքն ոչ թե խաթարվում է արյունաստեղծ բջիջների առաջացման մեխանիզմը, այլ դրանք առաջանում են, բայց չեն հասցնում հասունանալ, ստեղծում է ի հայտ է գալիս նոր բջիջ, նոր գենային իր նյութով, դա արդեն տարբերվում է իր նախահայր բջիջից, սա նոր մի ոճի բջիջ է, մուտացիաները, որը ձեր նշած երիտասարդն է, նանք երիտասարդ են, նանք մոտ են ցողունային բջիջին, չհասունացած, և շատ են, և շատ արագ բազմանում են, բնորոշ է իրենց ավելի արագ բազմացումը, քան դա բնորոշ է նախահայր իր բջիջին։ Հասկանալի է։ Եվ կորցնում են զարգանալու ունակությունը, գլխավորապես նա կորցնում են զարգանալու ունակությունը, նրանք միայն բազմանում են։ Հասկանալի է, իսկ ես հաղորդումից առաջ սովորաբար ընթերցում, ուսումնասիրում եմ թեման, և լեյկոզների դեպքում հանդիպեցի նաև, որ կան նաև ճառագայթաբանական հիմնավորում կամ վիրուսային… Տարբեր պատճառներ կարող են լինել, ինչպես ասեցիք ճառագայթաբանական… Այսինքն ճառագայթը մուտացիայի պատճառ կարող է հանդիսանա, վիրուսը մտնելով ԴՆԿ-ի մեջ կարող է պատճառ հանդիսանա մուտացիայի համար, և տարբեր նյութեր, որոնք կոչում են կանցերոգեն նյութեր, շատ տարբեր նյութեր կան, չեմ կարող առանձնացնեմ, բայց ավելի ուշադրության արժանի է մի նյութ, բենզոլ նյութը, որի կիրառումը շատ հաճախակի բերում էր քրոնիկ միելոլեյկոզի զարգացմանը, տոյս այնտեղ պատճառ և հետևանք կապը հաստատված էր։ Բացի դրանից, տարբեր նյութեր, որոնք կիրառվում են քիմիական նյութեր, և քիմիական արտադրությունում, և սելսկում խազյաստի։ Գյուղատնտեսությունում, այո, այդ նյութերը հիմք են հանդիսանում մուտացիայի համար, պատճառ են հանդիսանում։ Իսկ բենզոլ առավելապես որ տնտեսական ապրանքների մեջ, այո։ Քիմիական արտադրությունում էր դա կիրառվում ժամանակին, հիմա չգիտեմ ինչքանով է կիրառվում, բայց շատ մեծ վտանգ է ներկայացնում առավել քրոնիկ միելոլեյկոզի առաջացման հարցում։ Իսկ երբ խոսքը գնում է վիրուսների մասին, որ հատկապես վիրուսները կարող։ Օրինակ կան հաստատ հայտնի վիրուս, որը առաջացնում է տելիֆոմա կոնկրետ, որը ավելի տարածված է Ճապոնիայում, կապը վիրուսի և լիմֆոմաների որոշ դեպքում հաստատված է, բայց մնացած դեպքերում պարզապես ենթադրվում է նման կապ։ Հասկանալի է։ Օրինակ Էպշտեյն-Բարի վիրուսը շատ հաճախակի նա հայտնաբերվում է լիմֆոմաների ժամանակ, այն էլ Հոչկինյան լիմֆոմաների ժամանակ, մեծ տոկոսով հայտնաբերվում է, բայց արդյոք հենց ինքն է պատճառ հանդիսանում, թե ստեղծում է համապատասխան անհրաժեշտ պայմաններ այդ հիվանդության զարգացման համար, դա հստակ չի կարելի ասել։
հասկանալի է։ Ոշկույտ, դուք որոշ նյութեր նշեցիք, օրինակ բենզոլը, որ շատ տպավորվեց կամ գյուղատնտեսության մեջ օգտագործվող ինչ-որ գուցե եւ պարարտանյութերի ձևով, այո, այո, պարարտանյութերի ձևով կարող են առաջացնել մուտացիաներ։ Կամ ճառագայթահարումը կարող է օրգանիզմում մշտապես յուրաքանչյուր պահին տեղի են ունենում մուտացիաներ, բայց նրանք ճնշում են իմուն համակարգով։ Բայց եթե իմուն համակարգը այս թե ինչ պատճառով բաց թողեց որոշ բջիջ, հետո նա չի հասնում ճնշի։ Ուրեմն այստեղ եւ մեծ նշանակություն ունի իմուն համակարգը։ Այդ դրանով էլ է բացատրվում լիմֆոմաների հիվանդացության աճը։ Հասկանալի է։ Այն անձանց մոտ, ում մոտ իմուն համակարգը այսպես թե այնպես ճնշված է, նրանց մոտ լիմֆոմաները շատ ավելի հաճախակի են զարգանում։ Եվ ավելի շատ են ճնշում իմունային համակարգը։ Դե երկրորդային իրենց ազդեցությամբ արդեն եւ ճնշում են իմունային համակարգը։ Այո։ Մենք այսպիսի մի հարց ենք ստացել, այդ նյութերը դուք որ նշեցիք, չգիտեմ որքան են, որքան կապ ունեն նշված հարցում տեղ գտած մասնագիտության հետ։ Ասում է իմ ընկերը մի քանի տարի առաջ իմ ընկերոջ մոտ հայտնաբերվեց սուր լեյկոզ, նա դարբին էր, խնդրում եմ ասեք, հնարավոր է իր մասնագիտության հետ կապված լինի այդ հիվանդությունը և կան արդյոք մասնագիտություններ, որոնց դեպքում դա շատ հնարավոր կլինի նման իրավիճակ։ Չէ, չեմ կարծում, որ դարբինի աշխատանքը նախադրյալ է հանդիսացել սուր լեյկոզի զարգացման համար։ Այդ մետաղների այրման հետևանքով որևէ բան։ Չէ, չէ, ուրիշ բան, այն մասնագիտությունները, որոնք կապված են ճառագայթման հետ, դա ռենտգենոլոգների մասնագիտությունները, օրինակ համապատասխան բժիշկների, ովքեր ֆիզիկները զբաղվող ճառագայթային այդ իոնիզացիայի ամեն ինչ ուսումնասիրության հետ, այնտեղ ավելի մեծ վտանգ կա լեյկոզների զարգացման։ Բժշկուհի, իսկ այդ դեպքում ինչպես է բացատրվում երեխաների մոտ լեյկոզի ի հայտ գալը, դա միայն այդ գենի մուտացիա, այսինքն դա փոխանցվում է, եթե մայրը ունի կամ հայրը լեյկոզ կամ լիմֆոմա, չի փոխանցվում, փոխանցում է կարող է պատահի տրամադրվածությունը, այսինքն այդ ԴՆԿ-ի նյութի հակվածությունը խախտվելուն, Որտեվ կան դեպքեր, երբ ասենք ընտանիքում ծնողների մոտ կային, ասենք քրոնիկ լիմֆոլեյկոզ, որդին նույնպես ունեցավ քրոնիկ լիմֆոլեյկոզ, մայրը ուներ քրոնիկ միելոլեյկոզ, որդին նույնպես ունեցավ քրոնիկ միելոլեյկոզ, բայց դա պարտադիր չի։ Եթե մենք այդպես նայենք, դա հազվադեպ դեպքեր են, դրանք խոսում են տրամադրվածության մասին։ Այսինքն կոնկրետ այդ գենը չի փոխ, ոչ թե գենը, այլ տրամադրվածությունը, նախատրամադրվածությունը մուտացիային։ Հասկանալի է։ Իսկ երեխաների մոտ, ասենք այդ երեխան դժվար թե ինչ-որ քիմիական արտադրությունում աշխատի կամ ֆիզիկայի ինստիտուտում, բայց նրանց մոտ ի՞նչն է խթան հանդիսանում, որ արտահայտվի։ Խթան, կարող է վիրուսային թեորիանը տեղ գործի ավելի շուտ, որտեվ իր կյանքի ընթացքում նա այդպես մեծ փորձ չի ունեցել արտաքին աշխարհի հետ շփման, կամ ասենք այն երեխան, որ դեռ պտուղ ժամանակ երեխայի մոտ զարգանում է սուր լեյկոզը, երեխան ծնվում է ներարգանդային կյանքում, այո, ներարգանդային կյանքում, դա նույնպես հնարավոր է, դա նույնպես հնարավոր է, եւ երեխան ծնվում է արդեն սուր լեյկոզով, հազվադեպ դեպքեր են, բայց դրանք Իսկ մանկական լեյկոզը շատ տարածված է կամ լիմֆոման, եթե ընդհանուր վիճակագրության մեջ։ Եթե այսպես ենք վիճակագրությամբ, մանկական անկալոգիայի ստրուկտուրայում օնկոգեմատոլոգիան կազմում է մոտ 60%, իսկ այդ օնկոգեմատոլոգիայի ստրուկտուրայում արդեն սուր լեյկոզներ 50% են կազմում, նրանք առաջի տեղն են գրավում օնկոգեմատոլոգիայի ստրուկտուրայում երեխաների, գլխավորապես այնտեղ սուր լեյկոզներն են առաջի տարիներին, իսկ հետո կամանց-կամանց սկսում է աճել լիմֆոմաների քանակը, եւ արդեն 15 տարեկանից բարձր ստրուկտուրան սկսում է նմանվել մեծերի օնկոգեմատոլոգիայի ստրուկտուրային։ Վշկուի, խնդրում եմ հիմա այդ դասակարգումը մի փոքր ավելի մանրամասն ներկայացնենք։ Դուք ընթացքում նշեցիք սուր եւ քրոնիկ լեյկոզների մասին, նաեւ միելոլեյկոզ անվանումը տվեցիք, նաեւ լիմֆոլեյկոզ, ինչ են դրանք եւ ինչի հիման վրա են դասակարգվում, եւ արդյոք տարբեր են դրանց ախտանշաններն ու ընթացքը հիվանդության։ Առաջերտին խոսենք լիմֆո եւ միելո, դա ինչ է նշանակում։
ժամանակում արյունաստեղ բջիջները, то есть արյան բջիջները տարբերակում ենք, կարմիր բջիջները, իդրոցիտներ, սպիտակ բջիջներ, լեյկոցիտներ, բայց լեյկոցիտները իրենց հերթին տարբերակվում են գրանուլոցիտներ, դրանք միելոիդ շարքն են, և լիմֆոցիտներ, լիմֆոիդ, լիմֆոիդ շարքը։ Ինչով են դրանք տարբերվում, որը ինչ ֆունկցիա է կատարում։ Так, ուրեմը գրանուլոցիտները, դրանք միելոիդ շարքի բջիջներ են, որոնց զարգացման փուլում ոչ հասուն բջիջը, ոչ հասուն բջիջները ընդհանրապես արտաքինով, արտաքնապես իրարից չեն տարբերվում։ Եթե կա մայր ցողունային բջիջ, մայր ցողունային բջիջը երբ որ սկսում է զարգանալ, նա զարգանում է մի քանի ուղղությամբ, սկզբից ասենք երկու ուղղություն՝ լիմֆոիդ և միելոիդ ուղղություն, մի ուղղությունը լիմֆոիդ, մյուս միելոիդ։ Լիմֆոիդ ուղղությունը արդեն զարգանալով կտա տարբեր ոճի լիմֆոցիտներ, ՏՎ լիմֆոցիտներ կտա։ Նույն բջիջից, նույն մայր ցողունային բջիջ։ Ինչպես ընտանիքում մեկ մորից ծնված երեխաները։ Նույն մայր ցողունային բջիջ։ Իսկ միելոիդ բջիջ զարգանալով նա հիմք կհանդիսանա, որ նրանից զարգանան և էրիտրոցիտները, և լեյկոցիտների գրանուլոցիտար շարքը, և մոնոցիտները, դրանք բոլորը միելոիդ ուղղություն են։ Հասկանալի։ Լիմֆոցիտը դա լիմֆոիդ ուղղությունն է միայն։ Այստեղից կարելի է ենթադրել, որ եթե գրանուլոցիտների հետ կապված խնդիրը հնարավոր է արյունահոսությունների ձևով դա արտահայտվի կամ ամեն ձևի կարող է արտահայտվի, եթե մենք խոսենք արտահայտությունները կարող են լինեն տարբեր, առավել դա բնորոշ է սուր լեյկոզներին, նա կարող է սկսվի էլեմենտար անգինայի ոճով, կարող է սկսվի որևէ արյունահոսությամբ, ատամ հեռացնելուց, կարող է ի հայտ գա լնդախտով, կարող է լինի արյունազեղումներ մաշկի վրա, կարող է լինի պարզապես ընդհանուր թուլություն, ջերմության բարձրացում, կարող է ի հայտ գա դաժե հոդացավով։ Եղել են դեպքեր, որ մի կես տարի սխալ բուժումներ, սխալ ուղղությամբ են գնացել, վերջը հայտնաբերվել է, որ ստեղ սուր լեյկոզ է։ Տարբեր ձևի, դրա համար ասվում է, եթե արյան պատկերում, ծայրամասային արյունում որևէ մի շեղում է հայտնաբերվում, անկախ կլինիկայի առկայությունից, պետք է դիմել արյունաբանին, պետք է արդեն փնտրել, իսկ եթե կա կլինիկա, առավել։ Սխալ ճանապարով չգնալու, սխալ բուժումներ չընդունելու համար, խնդրում եմ հիմա հասկանանք սուրը, որն է բոլոր հիվանդությունների նման, դա պարզապես արագ զարգացում ունեցողն է, թե… Սուրը, սուր լեյկոզի հիմքում ինչն է, դա ջահել չար բջիջների զարգացումն է, բազմացումը, ջահել, որոնք ոչ թե զարգանում են, այլ բազմանում են։ Խրոնիկ պրոցեսներին ինչ է բնորոշ, որ այդ պրոցեսը տեղի ունենալով նույնպես ջահել բջիջներով, բջիջների մեջ, բայց այդ բջիջները հնարություն ունեն դեռևս որոշ չափով զարգանան, նրանք զարգանում են և արտաքնապես չեն տարբերվում արյան նորմալ բջիջներից, սակայն նրանք ուռուցկային բջիջներ են և առաջնահերթ նրանք բազմանում են և ստեղծում են ուռուցկային մասա։ Դա խրոնիկ պրոցեսներն են։ Իսկ սուրերը դրանք ավելի չար, ավելի ջահել բջիջներն են։ Հուշկույք, կարելի է ենթադրել, որ խրոնիկ ձևերը ավելի ենթարկվող են բուժման տեսակետից։ Մի քիչ դժվար է հարցին այդպես պատասխանել։ Ընդհանրապես բջիջը քանի լինում է ավելի ջահել, կարծես թե ավելի է ենթարկվում, և քանի ավելի չար է լինում, կարծես ավելի զգայուն է լինում քիմիոթերապիային։ Եվ ստեղ մի ուրիշ առանձնահատկություն է նշեմ, որ սուր լեյկոզը երբեք չի վերածում խրոնիկ լեյկոզի։ Եթե նա վերածվեր խրոնիկ լեյկոզի, ուրեմն այդ բջիջը պետք է զարգանար, բայց նա չի զարգանում, նա չի վերածվում երբեք։ Մեր հեռուստադիտողներից մեկը հենց այդ հարցն էր ուղղել, պարզապես հնչեցնեմ, որպեսզի նա հուսով եմ ուշադիր է և կլսի պատասխանը, ասում եմ, հնարավոր է սուր լեյկոզը փոխակերպվի խրոնիկական լեյկոզի և հակառակը խրոնիկականը սուր լեյկոզը։ Սուրը երբեք չի փոխացվի, չի դառնա խրոնիկ, իսկ խրոնիկ լեյկոզը կարող է, և դա առավել տեղի ունենում խրոնիկ միելոլեյկոզի ժամանակ, շատ հազվադեպ խրոնիկ լիմֆոլեյկոզի ժամանակ, ինչ է տեղի ունենում, զարգանում է նոր ուռուցք, այդ խրոնիկ լեյկոզի ուռուցկային բջային սուբստրատում տեղի ունենում նոր մուտացիա, գոյանում է նոր բջիջ, նոր ավելի չար,
ավելի ցածր զարգացողություն ունեցող բջիջ։ Եվ նա վերածվել սուր լեյկոզի։ Այսինքն սուրը և քրոնիկը նույնպես կարող են լինել սուր միելոլեյկոզ, սուր լիմֆոլեյկոզ և նույն մոնոցիտար լեյկոզ, մոնոմիելոլեյկոզ, սուր էրիտրոլեյկոզ, սուր մեգակարիացիտար, բազմատեսակ են, մեր արյունաբանական կենտրոնում հնարավոր է այդ բոլոր տարատեսակների հստակ ախտորոշումը։ Խնդրում եմ ասեք, թե ինչպես է կատարվում ախտորոշումը, չնայած մինչ այդ մի հարց կա, որ ախտանշաններին է վերաբերում, դրա մասին խոսենք հետո ախտորոշում։ Փոքր խոսեցինք ախտանշաններից։ Դուք նշեցիք, որ դա հնարավոր է նաև ջերմության ձևով, այստեղ հեռուստադիտողը գրում է, որ իր եղբոր մոտ արդեն 2 տարի է կարծես քրոնիկական բարձր ջերմություն լինի 37.3, 37.4, ասում է սկզբից կասկածեցին, որ հնարավոր է դա լեյկոզ լինի, բայց հերկվեց հետազոտության արդյունքում, բայց ջերմությունը չի իջնում, ասում է հնարավոր է արյան հետ կապված այլ պրոբլեմ լինի, որը բերի այդ քրոնիկ ջերմությանը։ Եթե ի հայտ եկավ և հետազոտությունները չհաստատեցին, ուրեմն պետք է ուրիշ ոլորտում բժշկությամբ ընտրել այդ պատասխանը։ Արյան հետ կապ կարող է ունենալ, եթե դա լինի սեպսիս, արյան վարակում։ Դա նույնպես արյան հետ կապ է, երբ ինֆեկցիոն հարուցիչը անցել է արյան մեջ։ Բայց դա արդեն ոչ թե արյունաստեղ բջիջների հիվանդություն է, դա ինֆեկցիոն հարուցիչի պատճառով զարգացած հիվանդություն է։ Իսկ դա հեշտ է հայտնաբերելը, թե արյան չափաբաժինների հետ կապ։ Պետք է կատարվի արյան ցանքս, բակտերիոլոգիական համապատասխան հետազոտումներ։ Միշտ չի լինում հեշտ, ոչ միշտ է հեշտ։ Իսկ ինչ վերաբերվում է լեյկոզների, ինչպես ասացինք, ինչքան տեսակներ կան դրանց ախտորոշմանը, ապա մի փոքր անդրադառնանք ախտորոշման պատմությանը։ Այո։ Եթե առաջ ախտորոշումը կատարվում էր ինչպես, միայն ծայրամասային արյունը կամ ոսկրածը միկրոսկոպի տակ հետազոտվում էր, եւ դա էր հիմքը։ Առաջ նկատի ունեք քանի տարի առաջ։ Առաջ մենք տեսնենք մեր հայկական արյունաբանության զարգացումը։ Տեսնենք ինչպես այդ զարգացողությունը գնացե, համարենք մի 50 տարի առաջ։ 50-60։ Դուք շատ վաղուց եք արյունաբանության ոլորտում եւ պատմում եք այն, ինչ տեսել եք հենց դեր։ Չէ, այն, ինչ դեռ լսել եմ։ 50-ը լսել եմ, դեռ ինչ լսել եմ։ Որ թվականից եք դուք արյունաբանության։ 72 թվականից, ես 72 թվականից, որ եք մեր արյունաբանության։ Այո, այո։ Իսկ հետո միայն միկրոսկոպով տարբերակել, միայն արտաքին տեսքով տարբերակել շատ դժվար էր։ Լիմֆոլեյկոզը չի տարբերակի սուր լեյկոզը, լիմֆո։ Այո։ Միելոից չի տարբերակի։ Քրոնիկը կտարբերակի իր, որտեղ քրոնիկի հիմքը դա կամ լիմֆոցիտն է, կամ միելոից շարքի բջիջը զարգացած, ընդք կարելի էր դա, բայց սուր լեյկոզի դեպքում չի տարբերակի։ Դրանք նման էին փաստորեն։ Իհարկե, մայր բջիջին շատ նման էին։ Իսկ այդ մայր բջիջը շատ նման է չզարգացած լիմֆոցիտին, մեծ լիմֆոցիտին, մեծ։ Այդ ժամանակ զարգացավ մեկ ուրիշ ուղղություն, դա կոչվում էր ցիտոխիմիա, որոշ ներկերով ներկում էին բջիջները, և ըստ դրան արդյոք նա ներկվում էր իր ճաշճյանի, բջիջի որ հատվածը, կորիզներ ներկվում, ցիտոպլազման, ցիտոպլազման եղած գրանուլաները, ըստ դրան արդեն սկսեցին տարբերակել սուր լիմֆո և միելոլեյկոզը նրանց տարբերակումներով, բայց դա էլ դեռ շատ քիչ էր։ Այո։ Դրանից հետո ի հայտ եկավ, դա արդեն վերջի տասնամյակների հայտնաբերում է, բջիջի իմունոֆենոտիպավորում։ Բջիջի մակերեսի վրա հայտնաբերվում են ռեցեպտորներ պատասխանատու այս կամ այն դասի պատկանելությանը։ Այո։ Դա ոնց է հայտնաբերվում, մոնոկլոնալ հակամարմիններ են ստեղծում յուրաքանչյուր ռեցեպտորի դեմ։ Դա մեծ պատմություն էր ստեղծումը։ Դա գերմանական դպրոցը գիտության իհարկե շատ նպաստեց դրա ստեղծմանը, որին բարեբախտաբար հայկական արյունաբանությունը շատ մոտ է կանգնած այսօր։ Եվ իմունոֆենոտիպավորման շնորհիվ արդեն կարելի էր տարբերակել այս լիմֆոցիտը և այդ լիմֆոցիտը Տ լիմֆոցիտը թե Բ լիմֆոցիտը, այն կալի լիմֆոցիտ է, կիլերը, այո, որ զարգացածա զարգացած չի տ շարքին է պատկանում Բ շարքին, այն նորմալ կիլեր, այն կալի լիմֆոցիտը, տարբեր լիմֆոցիտները, և զարգացողության որ աշճյանն է հասել նա, ըստ դրան արդեն նույնիսկ դա է երևում։ Այո, այո, և այդ տեսակետից արդեն սուր լեյկոզներ, որ ասենք ախտորոշում ենք Բ լեյկոզ, պրո Բ, պրե Բ,
B1, B2, եւ համապատասխան տեն, common, տարածված B. Եվ ամեն մեկը ունի իր պրոգնոստիկ գործոնը, то есть բուժման հեռանկարի վերաբերյալ խոսող գործոններ. Այո. Որպեսզի առանձին տակտիկա տրվի նաև բուժման համար։ Մշկու, եւ այդ ամենը հիմա հնարավոր է Հայաստանում։ Հնարավոր է։ Դա արյունաբանության կենտրոնի համար, ինչպես ասում են, խնդիր չէ։ Դա հնարավոր է, մենք արդեն 2 տարի է կատարում ենք այդ ախտորոշումները այդ իմունոֆենոտիպի մակարդակով։ Իսկ շատ ավելի շուտ մեր մոտ ներդրվեց ցիտոգենետիկան։ Ցիտոգենետիկա ինչը ներկելու մասին է։ Ներկելու խրոմոսոմաների տարբերակելով խրոմոսոմաները, որ խրոմոսոման է պատասխանատու այս կամ մուտացիայի համար, եւ այն առաջի հիվանդությունը, որի ժամանակ հայտնաբերվեց խրոմոսոմային աբերացիան, դա քրոնիկ միելոլեյկոզներ։ Ֆիլադելֆիայի քաղաքում հայտնաբերվեց հիվանդի մոտ մի տարօրինակ խրոմոսոմ, որը անվանակոչվեց Ֆիլադելֆիա խրոմոսոմա, եւ պարզաբանվեց, որ դա բնորոշ է քրոնիկ միելոլեյկոզով հիվանդներին։ Առաջի ցիտոգենետիկ այդ փոփոխությունը հայտնաբերվեց քրոնիկ միելոլեյկոզի ժամանակ։ Մյուսների համար այդ նույն քրոմոսոմը պատասխանատու չէ։ Ոչ, պատասխանատու չէ։ Այսինքն մուտացիաները նույնպես կարող են տարբեր լինել ֆիդրական քրոնիկ միելոլեյկոզի ժամանակ։ Եվ ինչն էր հետարքել, եթե դա պարզաբանվեց 17-րդ դարի կեսերին, այո, ապա արդյոք թե ինչ էր տեղի ունեցել, ինչ մուտացիա էր տեղի ունեցել, դա պարզաբանվեց անց մոտ 1 դար, 20-րդ դարի կեսերին, որ դա այդտեղ տեղի ունեցել BCR-ABL մուտացիայի կոչվում։ Մի խրոմոսոմից մյուսին տեղափոխվել է մի հատված եւ գոյացել է մի նոր գենետիկ հատված, որը եւ պատասխանատու էր այդ ռուսկային բջիջի զարգացման համար։ Կոչում ենք մյուսների համար դեռ չի հայտնաբերվել նման խրոմոսոմային։ Շատ ասպարեզներում հիմա հայտնաբերվել է, բայց քրոնիկ միելոլեյկոզը դրանով է հետարքիր, որ դա առաջի հիվանդությունն է, որի ժամանակ հայտնաբերվեց մուտացիան։ Բացի դա առաջի հիվանդությունն է, որի ժամանակ պարզաբանվեց ինչ մուտացիա է, եւ երրորդը առաջի հիվանդությունն է, որի վերաբերյալ 20-րդ դարի վերջում ստեղծվեց դեղը թիրախային ազդեցությամբ օշտված, հենց կոնկրետ այդ մուտացիայի ուղղությամբ, եւ դրա շնորհիվ մի հեղափոխություն տեղի ունեցավ ոչ թե հեմատոլոգիայում, արյունաբանության, այլ ամբողջ բժշկության ասպարեզում, եւ քրոնիկ միելոլեյկոզը, որը համարվում էր պրոգնոստիկ շատ ծանր մի հիվանդություն, քանի որ միջին երկարատևությունը կյանքի 3 տարի էր, Եվ դրանից հետո մաքսիմալ այո, միջին 3 տարին, եւ դրանից հետո անխուսափելի զարգանում էր բլաստային տրանսֆորմացիա, քրոնիկ միելոլեյկոզը դառնում էր սուր լեյկոզ։ Այո, փոխվում էր դեպի սուր լեյկոզ, եւ այդ սուր լեյկոզը պրոգնոստիկ շատ ծանր էր, նրա բուժումը շատ ավելի քիչ հույս էր տալիս, քան թե այն լեյկոզը, որը ի սկզբանե սկսվել էր սուր։ Դա կոչվում է բլաստային տրանսֆորմացիա, տերմինալ ֆազան։ Իսկ հնարավոր է լեյկոզը վերածվի լիմֆոմայի կամ լիմֆոման լեյկոզի։ Եթե թույլ տաք ես մի հատ ավարտեմ քրոնիկ միելոլեյկոզի վերաբերյալ։ Բավական հետաքրքիր է ես։ Եվ այդ դեղը, որ ստեղծվեց, դա 20-րդ դարի վերջի տարիներն էին, բայց արդեն 2003 թվականին մեր կենտրոնը ընդգրկվեց մի ծրագրի մեջ, ջիպա միջազգային ծրագիրը, դեղորայքային օգնություն է տրվում այդ ծրագրի շնորհիվ քրոնիկ միելոլեյկոզով տարապող հիվանդներին, եւ անփոխած մեզ միջ օրս արդեն 12 տարի է տրամադրվում է դեղորայքը իշնորիվ, որի կարելի ասել մեր քրոնիկ միելոլեյկոզով տարապող հիվանդների 80%-ը բուժվեցին։ Բժշկուհին, մենք այսպիսի մի հարց ստացանք, ասում է, կարծում եմ շատ անմիջական անցում կլինի այս հարցից հետո բուժման մեթոդներին, ասում է լեյկոզով մարդիկ կարող են հանգիստ սրտով ամուսնանալ եւ երեխաներ ունենալ, այսինքն որքան արդյունավետ է լինում բուժումը։ Գիտեք ինչ, առաջի հերթին ով է հիվանդը, կինը թե տղամարդը։ Այստեղ անկեղծ ասած չի նշել։ Եղավ, եթե հիվանդը տղամարդն է, ապա այդ դեպքում, եթե ինքը չի գտնվում բուժման փուլում, չի ստանում ցիտոստատիկ դեղորայքներ, ասենք բուժումը արդեն ավարտվել է, անցել է
մի քանի տարի նահանգիստ կարող է ունենա երեխա։ Մենք ի նկատի ունենք, որ այդ դեղորայքները ազդակ չլինեն պտղի վրա, սերմաբջի վրա։ Իսկ եթե հիվանդը կինն է, մենք պետք է հիշենք, որ հղիության ընթացքում, եթե կինը հղիանում է և վերջ է կրել հիվանդությունը, ռեցիդիվի վտանգը, կրկնողությանը մեծ է, լավանալուց հետո պետք է անցնի մինիմում 5 տարի, որից հետո նոր մտածել դրա մասին, և օրգանիզմը մաքրվի այդ քիմիական նյութերից, և բացի այդ, վտանգը հիվանդության կրկնողության, որ մինիմալ լինի, նվազացվի։ Իսկ այս պահին հեռուստադիտողներից մեկը արդեն ցանկանում է հարցել լսենք նրան, հետո բուժմանը մասին խոսենք, ալո։ Բարև ձեզ, ես երկարատև, այսինքն 5 տարվա հիվանդ եմ և Արյան փոխներարկման ինստիտուտում հաշվառված տրոմբոցիտներ, նիմիա, և չի կարգավորվում դիդրեա դեղով իմ հիվանդությունը, խնդրում եմ ինձ պատասխանել, ուրիշ էլ ինչ հնարավորություն կա բացի դիդրեայից, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այդ հիվանդությունը կոչվում է այսպես էսենցիալ տրոմբոցիտեմիա, դրա քրոնիկ միելոիդ շարքի արյունաստեղծ բջիջների ռուսկային հիվանդություն է, որին բնորոշ է քրոնիկ ընթացք, և ձեր ասած գիդրեա դեղը այսօր լավագույն ազդեցությունը ունի տրոմբոցիտների վրա, և մյուս լեյկոզների ժամանակ միելոիդ, եթե կա տրոմբոցիտոզ, ապա մենք գերադասում ենք կիրառել նույնպես գիդրեան, որտեվ թիրախային կարելի ազդեցություն ունի նա տրոմբոցիտների վրա, բացի գիդրայից հայտնի է լավ ազդեցությունը ինտերֆերոնի տրոմբոցիտների վրա, միաժամանակ անագրելի դեղի գոյությունն էր, որը վերջերս Ռուսաստանում է չի հանդիպում, որը նույնպես ուներ լավ ազդեցություն տրոմբոցիտների վրա։ Այսինքն տարբերակներ էլի կան, տարբերակներ կան, իհարկե, բայց պարզապես օրինակ, այո, ալֆա ինտերֆերոն դեղը շատ ավելի թանկ է նստում, ոչ այդքան մաչելի է, և բուժումը ծանր է, բացասական ազդեցություններ ունի շատ, բայց դրա հետ միաժամանակ ունի և դրական ազդեցություն տրոմբոցիտի միաժամանակ։ Լսենք հաջորդ հեռուստադիտողին, նույնպես Մշկուհի, ալո։ Բարև ձեզ, թորնիկը 14 տարեկան է, հաճախակի քթից արյուն է հոսում, բազմաթիվ ուսումնասիրություններ են կատարել և ասել են առանձնապես ոչինչ չկա, տարիքի հետ կապված է, ուղղակի ես շատ անհանգստանում եմ, ուզում եմ իմանալ, դա արդյոք ինչ-որ տարիքային է, թե ինչ-որ ուրիշ բան կա, էլի։ Արյունահոսության պատճառները տարբեր կարող են լինել, դա կարող է տեղային քթի թաղանթի որոշ թերություններ, առանձնահատկություններ, և այդ դեպքում կարող լինել լոկալ, ասենք, մի կողմից արյունահոսությունը, այդ ժամանակ կոնկրետ միակողմանի է լինում։ Եթե երկողմանի է, ավելի շատ հիմք է մտածել, փնտրել տրոմբոցիտների որակը գնահատել, արդյոք նրանք դեր չեն խաղում դրա մեջ, օրինակ Վիլեբրանդի հիվանդությանը շատ բնորոշ է, դա տրոմբոցիտոպատիա է, տրոմբոցիտների որակի փոփոխություն, և այնտեղ դաժե հակահեմոֆիլի գործոնի իջեցում տեղի ունենում, պարզապես դա պետք է լավ առաջերթի մի հատ լոր մասնագետը տնտղի, եթե ոչ մի բան չի գտնում թաղանթի հետ կապված, պետք է դիմել արյունաբանին և կատարել համապատասխան հետազոտություններ։ Այսօր այդ հետազոտությունների, այդ ուղղությամբ մենք իմունոֆենոտիպավորման հետազոտություններ էլ ենք կատարում, այլի մանրամասն ենք հետազոտում։ Այսինքն հնարավորություններ կան հետազոտելու, ավելի մանրամասն հետազոտության բարձրի։ Խնդրում եմ Բշկուի, հիմա որքան հնարավոր է ամփոփ հակիրճ նաև բուժման մեթոդների մասին խոսենք, դուք ասացիք, որ կան որոշակի դեղամիջոցներ փաստորեն, որ կարող են կանխել այդ բջիջների զարգացումը։ Օրինակներ քրոնիկ միելոլեյկոզ ասացինք, իսկ ինչ վերաբերում է մնացած, ասենք խոսենք սուր լեյկոզների վերաբերյալ, ապա 70-ական թվականներից սկսած քիմիոթերապիայով հաջողության են հասնում երեխաների սուր լեյկոզների բուժման, և մենք էլ չենք հետ մնում այլ շարքում։ Երեխաների մոտ լավացումը դիտվում է մոտ 80%-ի մոտ, իսկ 5 տարի առանց հիվանդության կրկնողություն 70%-ի մոտ, 70%-ը լիարժեք բուժված են լինում, դա վերաբերում է սուր լիմֆոբլաստ լեյկոզի, քիմիաթերապիան։ Ճառագայթում նույնպես այս դեպքում։ Այս դեպքում նույնպես կիրառվում է ճառագայթումը, նա կիրառվում է նեյրոլեյկոզի պրոֆիլակտիկայի
նպատակով, ոչ թե բուժական է, այ նեյրոլեյկոզի պրոֆիլակտիկա։ Այսինքն եւ դեղորայքային, եւ քիմիոթերապիա, եւ ճառագայթային, եւ ճառագայթային բուժում կիրառվում են։ Իսկ հաղթկեղի մյուս դերատեսակների մասին։ Այո, այո, այո։ Բժշկուհի, իսկ ինչ պետք է անի ոսկրածուծի փոխպատվաստումը, որ մենք բոլորս սպասում ենք այդ դեպքերը, որոնք չեն բուժվում քիմիայով։ Իսկ առավել մեծահասակների սուր լեյկոզները, որոնք վատ են հնազանդվում քիմիոթերապիայի, նրանք կարիք ունեն ոսկրածի փոխպատվաստման։ Ոսկրածի փոխպատվաստման կարիք ունեն ոչ միայն սուր լեյկոզով տարապող հիվանդները, այլև լիմֆոմաներով տարապող հիվանդները։ Այդ ժամանակ ավելի շատ մենք կատարում ենք աուտո, հենց իրենից, ոչ թե մենք կատարում ենք, ես ասում ենք, կատարում ենք աշխարհի փորձը, որը իրենցից կգա նաև Հայաստան, այդ ուրը շատ հեռու չի։ Նրանց վերցնում են իրենց հենց ոսկրածուծը արդեն լավ մաքրված վիճակում, իրենց ոսկրածուծից վերցնում են, պահում են, սառեցնում են, և հետագայում կատարելով ավելի խիստ քիմիոթերապիա, դրանից հետո ներարկում են իրենց ոսկրածուծը, նպաստում են ավելի շուտ վերականգնվելուն, արդեն իր մաքրված ոսկրածուծով։ Այսպես, լիմֆոմաների ժամանակ ուրիշի ոսկրածուծը օգնի։ Իհարկե, այդտեղ գերադասում են աուտո փոխպատվաստում, բայց եթե աուտո փոխպատվաստումը ոչ այդքան արդյունավետ է լինում, ապա հետագայում կատարում են ալո փոխպատվաստում ուրիշի ոսկրածուծից փոխպատվաստում, իսկ սուր լեյկոզների ժամանակ առաջնահերթ ալո փոխպատվաստում, որտեղ արդեն իր ոսկրածուծն է հիվանդ, ուրեմն պետք է մեկ ուրիշ առողջ ոսկրածուծ բերել։ Եվ այսօր արյունաբանության մեջ, չարվուրակ արյունաբանական ռուսկների բուժման մեջ դիֆերենցված մոտեցում է, եթե պրոգնոստիկ գործոնները լավ են, մենք սպասում ենք լավացում, քիմիայի վրա կատարում ենք քիմիա, եթե գործոնները վատ են, քիմիայից հետո կատարվում է փոխպատվաստում։ Հասկանալի է։ Բժշկուհի, ես հասկանում եմ, որ մենք բավական քիչ ժամանակ տրամադրեցինք ընդհանրապես բուժմանը և հատկապես փոխպատվաստման խնդիրներին։ Հույս ունեմ մեկ օր ևս կկարողանաք ձեր ժամանակը հարմարեցնել և հանդիպենք տաղավարում քննարկելու նաև հենց փոխպատվաստման մանրամասները, կարծում եմ դա բավական հետաքրքիր թեմա է, որովհետև հիմա գոնե հայ պացիենտները հնարավորություն չունեն Հայաստանում դա կատարելու և անհրաժեշտության դեպքում դիմում են արտասահմանյան բժշկական ծառայությունների օգնությանը։ Շատ կարևոր թեմա է և մենք անհրաժեշտ է դրան անդրադառնալ, քանի որ մեր մոտ վերակառուցում է կենտրոնը, ստեղծվում է փոխպատվաստման բաժանմունքը, ստեղծում է ցողունային վճիշների բաժանմունքը, վերապատրաստվում են մասնագետները, և դա ռեալ հնարավոր կլինի կատարել փոխպատվաստումը մոտակա ապագայում և Հայաստանում։ Այսօրվա համար շատ շնորհակալ եմ, մեկ ուրիշ անգամ նույնպես հանդիպելու ակնկալիքով ձեզ հրաժեշտ եմ տալիս այսօր, բժշկուհի, շատ շնորհակալ եմ, շատ մանրամասն բացատրության համար։ Այսքանը, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ մեր հյուրն էր արյունաբանական կենտրոնի բուժական գծով փոխտնօրեն Նատա Մելքիկյանը, խոսում էինք արյունաբանական խնդիրների, մասնավորապես լեյկոզների, և ներողություն եմ խնդրում, դուք որպես անեմիայի մասնագետ արյունաբան կողմ եք, որ ֆոլատթվով և երկաթով հարստացվի արյունը։ Ես կողմ եմ, առաջինը, ես ձեզ կասեմ, վերջերս չորրորդ միջազգային հայ բժշկների համագումարի ժամանակ ես լսեցի մի զեկուցում, Ռուսաստանի ՍՆՆԴ-ի ինստիտուտի ղեկավարի զեկուցումը, որին շատ հետաքրքրեց, հնարավոր է կարծ, ուղակի կողմ եք։ Այո, կողմ եմ։ Մյուս անգամ դրա մանրամասները հաստատում էր դրա կարիքը։ Եղավ, շատ շնորհակալ եմ։ Նաև մի փոքր անդրադարձ արեցինք անեմիային, հաջորդ անգամ ավելի մանրամասն խոստանում եմ։ Արյունն, ինչպես ասում են, մեր օրգանիզմի ոսկե հեղուկն է, կենսատու միջավայր, որը ապահովում է կապը բոլոր բջիջների, օրգան համակարգերի միջև, այն առանձնակի ուշադրության և խնամքի կարիք ունի, և մի փոքր ախտանշանի դեպքում անգամ անպայման դիմեք բժշկի հիվանդության վաղ ախտորոշման և կանխարգելման համար։ Գրանցեք մեր հեռախոսահամարը 54 89 34, նախապատրաստեք ձեր հարցերը, հարգելի հեռուստադիտողներ, վաղը շարունակելու ենք քնի խանգարումների մասին անավարտ մնացած նախորդ շաբաթվա թեման, մինչ հանդիպում, առողջ եղեք։